Բարձր լեռնային գոտում դահուկա սպորտի տարերով հագեցած մարզումներ զինծառայողների կատարմամբ։ Երրորդ դասընթացը ռազմաուսումնական բարձրագույն հաստատության կուրսանտների մասնակցությամբ է, և սա ընդամենը դասի մի մասն է։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտների նոր առօրյան է։ Նոր ծրագիրը ենթադրում է ակտիվ մարզումներ ոչ միայն դաշտային հիմնական վայրերում, զորավարժաններում, այլև լեռներում և հատկապես ձմեռային բարդ կլիմայական պայմաններում։ Իրականում դժվարություններ սկզբում կան, բայց երբ որ արդեն սկսում ես հյուրացնել, քայլ առ քայլ հեշտանում է։ Կուրսանտական խմբերը ոչ թե ժամերով, այլ օրերով են բարձրացել լեռնային շրջաններ, այստեղ մարզվում են, գոյատևում բարի ամենալայն իմաստով։ Սննդի հայթայթումը, ջրի հայթայթումը կարողացել ենք ինքներս կատարել և ամեն ինչ նորմալ է մեր հետ, կարողացել ենք դիմանալ։ Նրանք այս տեղանքում սնվում և գիշերում են բնական միջոցներով, ինչպես սովորեցրել են հրամանատարները՝ գիշերելու համար պայմաններ ստեղծել, տաքանալ ու պատրաստ լինել առաջադրանքներին։ Երբևէ դահուկա սպորտով չեմ զբաղվել, բայց այստեղ պարապմունքների ընթացքում արդեն քիչ-քիչ սկսվեց ստացվել։ Գոյությունը պաշտպանելու մարզումները լիարժեք կատարելու պայմանը, ինչպես այստեղ համոզվել են, ստորաբաժանումների ներդաշնակ գործողություններն են, իրար փոխօգնության հասնելը, աշխատանքի ճիշտ բաժանում կատարելը։ Պատճառը, որ մենք կարացել ենք այս երկու գիշերը նորմալ արդյունք ցույց տալ, այդ մեր թիմային աշխատանքն է, մեկն մեկին օգնելը, ամեն մեկը իր հերթին իր մասնագիտական գիտելիքները օգտագործելը, ամեն մեկը թե ութիկուն քեղը մյուսին, ու կարողացել ենք երկու գիշեր ապրել, գոյատևել նման ձմեռային պայմաններում։ Դասընթացին մասնակցող առաջին խումբը կարողանում է դրական արդյունք ապահովել, դժվարություններ կան, սակայն հաղթահարում են հանուն մեկ ընդհանուր նպատակի։ Նշանակվել են հրամանատարներ ամեն ենթախմբերին, ամեն մեկ իր անձնակազմին տեղավորել այս սեկտորների պաշտպանությունը ապահովելու համար, կազմակերպել ենք ջրի հայթայթման կետ, սննդի ապահովման կետ, ու հետագայում արդեն ավելի քողարկելով, ավելի բարելավելով մեր ապրելու պայմանները կարողացել ենք տենց անենք, որ այս երկու գիշերը նորմալ անցկացնենք։ Առաջադրանքները տարբեր են, կուրսանտները պետք է գոյատևեն ու նաև կատարեն այն, ինչ սահմանված է ծրագրով՝ տեղորոշել, թիրախներ որոնել, ոչնչացնել։ Խնդիրներից են եղել, օրինակ, երթուղիների փնտրելը, դրանց անվտանգության ապահովումը, անվտանգության ստուգումը, ինչքանով ապահով է տեղանքով անցնելը, տեղագրական խնդիրներ ենք լուծել, տարբեր տեղանքներում տարբեր կողմնորոշիչներ են տրվել, բացահայտել ենք դրանք, հիմնականում կատարել ենք որոնումներ տարբեր կոորդինատներով, տարբեր ճանապարհներով, արահետներով։ Դասընթացի մանրամասները բոլորը գիտեն, նախապես տեղյակ են եղել օրակարգից, կարգացուցակից, անելիքը գիտեին նախապես, սակայն ոչ ամբողջապես, անակնկալներ նույնպես եղել են։ Ակադեմիայի կուրսանտներին գոյապահպանման դասընթացի ժամանակ առաջադրանքները տրվում են նախօրոք, սակայն եղել են առաջադրանքներ, որոնք տրվել են համապատրաստից, անձնակազմը բարձրացվել է տագնապով և կատարել են առաջադրանք, որի ժամանակ եղել են կոորդինատների որոշում, շարժում ազիմուտով, օբյեկտների հայտնաբերում, ոչնչացում պայմանականորեն։ Այս մարզումները մեկնարկել են օրեր առաջ, կշարունակվեն, մինչև բոլորը մասնակցեն։ Ակադեմիայի ղեկավարության նպատակն է կուրսանտներին ավելի դիմացկուն դարձնել, սովորեցնել նոր մեթոդներ, կատարելագործել հմտությունները։ Այս ծրագիրը նախատեսված է բարձր կուրսերի համար, դրանով զբաղվում են 3-րդ և 4-րդ կուրսերը։ Բոլոր զորատեսակների կուրսանտները ուրեմն այս պայմաններում հայտնվելու են, ծրագիրը նախատեսված է բոլորի համար և հետախույս կլինի ինժեներ թե տանկիստ, բոլորը այս պայմաններում ուրեմն լինելու են և ծրագրով նախատեսված պարապմունքները անցկացնելու են։ Այս խումբը շուտով կվերադառնա մշտական տեղակայման վայր, արդեն նոր փորձով ընկերներին պատմելու իրենց անցկացրած դժվար, բայց հետաքրքիր օրերի մասին։ Հրամանակազմը գոհ է տղաները սպասվածից ավելի լավ են իրենց դրսևորել։ Արդյունքների մասին համապարփակ տեղեկատվություն թերևս կունենանք վերադարձից հետո, բայց ինչ հիմա ենք տեսնում, պետք է ասեմ, որ բավականին արդյունավետ է անցնում դասախոսական կազմը, բողոքներ չունի, երկու օր է արդեն դաշտում են, հիվանդներ չունենք, բոլորը դիմանում են և ծրագրով նախատեսված պարապմունքները ամբողջությամբ կատարում ենք։ Բարձր արդյունքը տղաները պայմանավորում են առաջին հերթին իրենց ձգտմամբ, պատրաստակամությամբ, սովորել են դիմացել, հաղթահարել դժվարությունները, որպեսի հետո ծառայության ժամանակ այսպիսի կլիմայի հանդիպելիս հեշտությամբ կատարեն առաջադրանքները։ Պետք է շատ լավ յուրացվել ցանկացած կուրսանտի կողմից, քանի որ այս պարապմունքները մենք պետք է հետագայում փոխանցենք մեր իսկ զինվորներին արդեն ու
Նրանց պատրաստվածությունն էլ մեր առաջադրանքի կատարման համար մեծ նշանակություն ունի։ Արչեվում նոր դասընթացն է ակադեմիայի սաները ձմերը կանցկացնել լեռներում, զրոյից ցածր ջերմաստիճանի պայմաններում, ամռանը կզբաղվեն լեռնագնացությամբ, բարդ արգելագոտիներ հաղթահարելով։ Ռազմական ակադեմիայի նոր ամուսնության նպատակն է զորքեր ուղարկել արհեստավարժ, դիմացկուն և կոպված սպաների։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,